Եթե ով ոչ, եթե մարդու իրավունքների պաշտպանը, եթե ով ապա մարդու իրավունքների պաշտպանը, պետք է փորձի պարզել ավելի քան 5000 երիտասարդների մահվան պատճառը։ Արա զոհերի թվերը չավելացնես անգամ։ Հաստացա։ Բարոյացա, ես եմ ձեզ խորհրդում, շատ եմ խնդրում։ Դուք չեք զգում, որ դուք եք անցել։ Բայց ամեն անգամ հարցում եք։ Բարոյացա, 4-օրյա պատերազմում ենք մոտ 4000 զոհ ունենք։ Մոտ ձեզ 3000 հատարուց։ Ձեզ հաճույքա պատճառում 1000-ով ավելացնել։ Ձեզ ո՞վ զոհերնակ։ Միտակ հաճույք։ Դա ավելի շատ է հինած։ Նոր ժողովրդի վիրավորեցիք։ Հիմա զոհերի թիմն է ավելացում, ձեր հետ արել ձեզ։ Մաթու երիտա։ Ձեր հետ արել դուք, ասում եք որտեղ եք գտնվում։ Մարդիկ զգված են եղել այս իշխանությունների գործողությունների հետևանքով, ոչ միայն իրենց կյանքի իրավունքից, այլև իրենց ելույթի ժամանակը ավարտվել է Տոկնատուրի, դուք ժամանակ եք, դուք եք ասել փորձարկում, հետ անգամ ելույթներ եք հետ քո ժամանակ եք, հետ անգամ 18 ժամի անցել, որ դա մենք ենք չի։ Ես մի Ես առաջարկում թույլ տանք ելույթ ավարտի, մենք սպասենք դրսում ելույթը կավարտենք։ Կարող եմ շարունակել դիտ դոմացան։ Դա կարելի է ավարտել լուսոլինի նոր։ Իհարկե իրականության հետ առերեսվելը դժվար է, բայց հասկանալու։ Կարող եք շարունակել դիտ դոմացան։ Համեցեք պարոն Ղազարյան։ Սիրելի հայրենակիցներ, ինձ հաջողվեց անել այն, ինչին երազում էր մեր ժողովուրդը. Ազգային ժողովից վռնդել իշխանական ամբողջ թիմին միանգամից մի